Միացյալ Նահանգներու նախագահ Բարակ Օբաման անցյալ դարվան նման եւ ինչպես կսպասվեր ցեղասպանչուն փարը չկործածեց 24 ապրիլի առիթով իր խոսքի մեջ եւ հավանացավ մեծ եղեն փարագաբաց ցուցիամ։ Անհասար որ 24 ապրիլին հանդիսավորաբես գնշվին 97 տարի առաջ բադած բադմագան իրադարձությունները։ Այս կարևոր օրը մենք կգանկնինք բոլոր հայերուն կողքին հիշադակելով մեծ եղենի մութ էջերը եւ նպաստելու համար հայ ժողովրդին բայձարաբակային Գերման Անի խոսքի մեջ նաև ցանկություն հայտնեց, որ փաստերու եւ ապացույցներու ամբողջական ազնիվ եւ արդարացի ճանաչում գդարվի, նկատել դալով, որ կարելի չէ հարաճընթանալ առանց հաշվի նստելու անցյալին հետ։ Հոյիտա Ամերիկայի հայտադի հանձնախումբի ադենաբեթ Կեն Խաչիգյան հայտարարեց, որ Օբամա անգամ եւս ընդրեց այլապանական ոճը, լեզուն եւ պարախաղը, խոսանավելով դարեգան իր խոսքի մեջ 1.5 միլիոն զոհեր խլած մեծ ոճիրը ցեղասպանչուն որակել ու իր գեցվածքի մեջ։ Օբամա այսօր ապացուցեց, թե Թուրքիո անցնադուր եղած է ամոթալի գերբով Միացյալ Նահանգներու մարդու իրավունքներու քաղաքականությունը Թուրքիո նման բերության մահացնելով։ Սավան